Պարոն Վարդանյան, շատերի պնդմամբ այս ակցիաները, այս գործողությունները ուշացած են, դուք ինչ կարող եք ասել այս մասով? Եթե մի շաբաթ առաջ լինել, շատերը կարող են ասել ուշացած են, միշտ կարող եք այդպես արտահայտվել, բայց երբեք ուշ չի, երբ որ դանակ հասնում է ոսկորին, բնական է, որ դրանք հաջորդելու են կոնկրետ գործողություններ, կոնկրետ համախմբում, այնպես որ ուշացած չէ, ով որ մտածում է ուշացած է, ուրեմն ինքը չի ուզում տեղից շարժվել, չի ուզում մասնակցել, իսկ այս շարժման, այս ապակենտրոն, բազմակենտրոն շարժման նպատակը հնարավորինս մասնակցային դարձնելն է մեր քաղաքացիներին, ամեն մեկը իր թաղում, իր գյուղում, իր վարչական շրջանում, ամեն մեկը իր ընկերական շրջապատում, ամեն մեկը իր քաղաքական ուժի հետ, եւ վստահ եմ, որ առաջիկա օրերին դուք կանտես կլինեք նման բազմաթիվ ակցիաների, որոնց մեկ տեղումը օրերի առավելագույնը շաբաթների հարց։ Այսինքն Հայաստանի բանկությունը ևս սկսելու է ակցիաներ անել, ճիշտ է։ Բնականաբար, բնականաբար դուք արդեն տեղ եկեք, լսել եք ձեր օրեր առաջ Իշխան Սաղաթելյանի հայտարարությունը այս շարժման սկզբնավորման մասին, այնինչ արեց պարոն Վանեսյանը, իսկապես տղամարդու գեներալի արարքը սկիզբ դրեց, որը շարունակություն կունենա բազմաթիվ ասացի արդեն ուղություններով, բազմաթիվ կենտրոնների միջոցով։ Երբ է սկսել։ Նպատակը Հայաստանը մաքրել այս խմբակից, նաև բարի ուղղի իմաստով, ես հիմա կուզեի ձեզ այսքան լրագրային եմ գնդապասել, հարկավոր է Հայաստանը մաքրել Նիկոլից, եթե հիշում եք, ես մի առաջարկություն անեմ, տարածեք հնարավորինս շատ, մի ժամանակ Հայաստանը լսված էր, փողոցները լսված էին մարդկանց դուխով, գլխարկներով, Նիկոլի պատկերով, շապիկներով, բազմաթիվ այլ ատրիբուտներով, որոնք Նիկոլային խառաբանում։ Ես առաջարկում եմ մեր քաղաքացիներին, նրանք ովքեր հասկանում են, թե Նիկոլ շաբլոնը ինչ է բերել այս երկրի գլխին, իրենց տներում, անկյուններում թափված, պոլիշոր սարքած կամ ինչ-որ մի անկյունում մոռացված դուխով գլխարկները, շապիկները, էլ ինչ ատրիբուտներ կային, ուղուշշերը Նիկոլի պատկերով, այսօր օրինակ, այսօր վաղը, մյուս օրը վերեն ազատության հրապարակ, կուտակեն մի տեղ և Հայաստանը մաքրենք այդ աղբից։ Շնորհակալ եմ։